սիրելի անդամներ, ողջունում ենք ձեզ մեր սիրելի դպրոցի Հայաստան դահլիճում։ Ամեն տարի մայիսը յուրահատուկ է շնորհիվ աշակերտների, ովքեր իրենց ստեղծագործական տաղանդն են ներդրել այլ դպրոցում, արվեստի հանրահռչակման գործում։ Այս տարի հնարավորություն ունեք ծանոթանալու բեմարվեստի, արվեստանոցի, պարախմբի, երգչախմբի և բենդի կատարած հսկայածավալ աշխատանքին։ Նշենք, որ երեկ կայացան բեմարվեստի երեխաների կողմից պատրաստված հրաշալի ներկայացումները, իսկ այսօր վայելելու ենք այլ դպրոցի պարախմբերի հաշվետու ելույթները, որտեղ մեկնաբանված են աշակերտների շնորհաշար տաղանդն ու պահի հանդիսավորությունը։ Պարարվեստը, բնույթով լինելով կոնսերվատիվ արվեստ, չափազանց մեծ նշանակություն ունի հայ ժողովրդի կյանքում։ Այն կարևորվում է որպես ազգային դաստիարակության և ազգային դիմագծի պահպանման խթանիչ ուժ։ Հայկական բառերում ամփոփված են հայի հոգեկան աշխարհն ու ողջ կենցաղը։ Այս բոլորը մեզ փոխանցում է մեր շատ սիրելի ուսուցիչ, ազգական բառերի մասնագետ Գագիկ Կինոսյանը, որը այսօր կներկայացնում դասի Եկեք վայելենք դպրոցի պարախմբերի անդամների գեղեցիկ ելույթը։ Մաղթում ենք ձեզ բարի վայելում, իսկ այժմ խոսքը սիրով փոխանցում ենք Գագիկ Կինոսյանին։ Բարև ձեզ։ Կարծում եմ այս դժնդակ օրերին և այս վերջին մի քանի ամիսներին կամ նաև համավարակը հաշվի առնելով այս 1.5 քիչ ավել գրեթե 2 տարիների ընթացքում կարծում եմ մեզ ավելի քան տոկուն կյանք է պետք և ինքնաճանաչում։ Ցեղասպանություններ, նաև պետականության կորուստ և տարբեր դարերում հայը բազում արհավիրքներով անցնելով ոչ միայն չի կորցրել ինքն իրեն, այլ չի կորցրել իր ինքնությունը, իր մշակույթը, կամ կարելի է ասել նույնիսկ հակառակը։ Ինքը չի կորցրել իր մշակույթը, իր ավանդույթը և դրա համար պահպանել է իր ինքնատիպությունը և այն գերհզոր ազգերը, որոնք ունեին նույնիսկ կայսրություններ, կործանվել են առանց ցեղասպանություն ապրելու, որովհետև կորցրել են իրենց ինքնության նկարագիրը։ Իսկ Կոմիտասն ասում էր, որ պարն արտահայտում է յուրաքանչյուր ազգի բնորոշ գծերը, մանավանդ բարքն ու քաղաքակրթության աստիճանը։ Այս տեսանկյունից կարծում եմ, որ շատ կարևոր է մեր երեխաներին փոխանցել այն ինքնությունը, որը իրենք պիտի կրեն ամբողջ կյանքի ընթացքում։ Որևէ մեկը չի կամենում, որ բոլոր երեխաները պարող դառնան կամ ամբողջ կյանքը կապեն պարի հետ, բայց այն ինչ որ դուք տեսնում եք հարսանիքներում, խնդրում եմ ձեզ չխրախուսել, երբ որ տեսնում եք ադրբեջանցուն և վայրենի լեռնեցուն, բնորոշ մենք էլ ենք լեռնեցի, բայց մենք քոչվոր չենք, իսկ բնիկ հզոր ազգերին բնորոշ են շուշ պարերը, խմբային պարերը և ոչ թե այն ինչ որ մենք հիմա սովորենք տեսնել մեր հարսանիքներում, որը կովկասյան թաթարական ցեղերի, քոչվորների, վաճկատների, թափտփուկներին, որը մոտ 200 տարի է, որ սովոսկել է մեր կենցաղ և խորհրդային միությունն էլ դրան նպաստեց, որպեսզի մեր ազգային ինքնությունը հիմնովին ոչնչացվի կամ գոնե աղճատվի։ Հայրիկ Մուրադյանի և Վահրամ Արիստակեսյանի, Սրբույր Լիսիցյանի և նմանատիպ մի բուղ նվիրյալների շնորհիվ խորհրդային միության արհավիրքը անցկացրինք պահպանելով մեր ինքնության այդ գանձերը, գոհարները, մեր ինքնության հզոր բաղադրիչները և այն ինչ որ հնարավոր եղավ այդ ազգային ինքնության կորստի տարիներին պահպանել ինչ որ հնարավոր եղավ, հիմա փորձում ենք ուղղակի վերադարձնել նաև հաջորդ սերնդին, որովհետև քանի դեռ մենք հարազատ ենք Կոմիտասի տեսակին, հարազատ ենք մեր ինքնությանը, հարազատ ենք այն բյուրեղյա հոգուն, հոգեկերտվածքին, արժեհամակարգին, որ ունեցել է հայ մարդը ոչ թե դարերով, այլ հազարամյակներով, ապա վստահաբար մեզ հաղթող որևէ մեկը չի լինի։ Այս պարտությունները ժամանակավոր են, եթե մենք կարող ենք վերադառնալ ինքնությանը և մեր ինքնատիպությունը պահպանել։ Առաջին պարը, որ ձեզ կներկայացնեն 10-րդցիները, դա Կարնո Քոչարյանն է։
Քոչարիները քոչ ոչ խոյ բառերի տարադարձվածությամբ խոյերի պաշտամունքի բառ են։ Եվ սրանք առնվազն 2-3 հազար տարվա պատմություն ունեն եւ ոչ թե նախաքրիստոնեական են, այլ նույնիսկ նախահեթանոսական։ Բնապաշտության դարաշրջանից մեզ հասած, բնականաբար ինչ-որ ձևափոխություններ կրելով, նաեւ կրոնական ազդեցություն եւ հեթանոսության ժամանակ եւ քրիստոնեության ժամանակ ինչ-որ արտաքին ինչ-որ հղկումներ, նորարարություններ, նոր մոտեցումներ կրելով, այնուամենայնիվ իրենց հոգեբանությամբ մնացել են շատ նմանատիպ, ինչ-որ եղել է դարեր առաջ։ Ինչ է արել հայ մարդը։ Ուսումնասիրել է իր շրջապատը եւ եթե ուշադիր լինենք, մենք չունենք փղերի, կենգուրուների, անձուխների նվիրված պար, որտեղ դրանք չկան մեր տարածաշրջանում։ Բայց մենք չունենք նաեւ գայլերի, չգիտեմ, բորենիներին նվիրված պար։ Դա գայլի պաշտամունքը դա թուրքին է բնորոշ, որտեղ ինքը սովոր է ողմակով ապրելու եւ ողմակով մեկին հոշոտելու։ Իսկ հայի տեսակը մենակով, մենամարտի ելնող խիզախ մարդու տեսակն եւ խոյի այդ ամբողջական մենամարտի տեսարանը, որ վերարտադրվում է պարերի մեջ, դա հենց հայի ինքնատիպությունն է եւ մեր արժե համակարգը։ Եվ եթե ուշադիր լինենք, թե ինչ կան բառեր են մեր մեջ մինչ այժմ 1700 տարուց ավել քրիստոնյա լինելով, ինչքան բառեր են մնացել մեր լեզվապաշարում, ճարտարապետական դետալներ խոյակ, ռազմական զենք խոյ, որով քանդել են պարիսպներ կամ պարիսպների դարպասներ, խոյ քաղաք, խոյ գավառ, նահանգ, Պարսկահայքում, վեր խոյանալ, որի սկզբանե 1000 ներողություն սեռական ակտ է նշանակում, վեր խոյանում էին, այսինքն դա ավելի պատխաբերության ակտի դրսևորում էր։ Խոյահարել, հարել գրաբարում նույն բառներ ինչ որ հարված է։ Խոյահարել նշանակում էր խոյի նման հարված է։ Ախոյան բառը ան որպես ժխտական մասնիկ, խոյը որպես մեր սուրբ կենդանի։ Այսինքն այս ամբողջ լեզվապաշարը մնացել է խոյի պաշտամունքից, որը մենք ամբողջ կյանքում կիրառում ենք եւ չենք էլ գիտակցում։ Կարնո Քոչարին ինքնատիպ է մեր քոչարիների բազմազան շարքում, որովհետև ինքը ունի երկուս գնալ, երկուս դառնալ տարբերակ, բացի բուն քոչարու, բուն խոյահարող շարժումից, երկուս գնալ, երկուս դառնալը ցուցադրում է մենամարտի դաշտից, երբ որ խոյերը մենամարտում են եւ հաղթող չի ճանաչվում, երևի եթե չեք եք տեսեք, կարող եք սոցցանցերում փնտրել գտնել։ Խոյերը իրար հարվածում են եւ հասկանում են, որ այդքան ուժ չունեն իրար հաղթելու մոտիկից խրվելով, իրենք պարզվում է կատակով կես կատակ կես լուրջ, ասում են, պարզվում է իրենք այդքան էլ էս չեն եւ հասկանում են, որ պետք է հեռանալ իրարից, որպեսզի ավելի մեծ արագությամբ գալ հարվածել, հասկանալով կամ բնազդով զգալով, որ արագությամբ ավելի ուժգին հարված կարելի է հասցնել։ Այդ դրա համար երկուս գնալ, երկուս դառնալը մենամարտի դաշտից հեռանալ եւ ավելի մեծ արագությամբ դեպի մենամարտ սուրահու եւ հակառակորդին ախոյանին խոյահարելու միտում ունի այս շարժումը։ Սրանով ընդգծվում է Կարնո կամ ներկայիս անվանումով ասած Էրզրումի քոչարու առանձնահատկությունը։ Մինչև երեխաները կգան կշարվեն, ասեն, որ Էրզրում բառն էլ թուրքերեն չի, արաբական ծագում ունի, Կարինը բուն հայկական անվանումն է, իսկ Էրզրումը արաբական ծագումնաբանություն ունի։ Երբ որ արաբները գրավեցին Կարնո դաշտը, բարձր հայքը, Արցն քաղաքի, Արցնը դա ներկայիս Գյուլմուշխանեն է, որտեղ մեծ հացատի հանքեր կան, եւ այնտեղից հռոմեական այդ բնակիչները փախան եւ ճողոպրեցին եւ տեղավորվեցին Կարինոն, որ այն ժամանակ բյուզանդական Թեոդոս Կայսրի անունով Թեոդոսուպոլիս էր կոչվում, եւ արաբները այդ քաղաքը անվանեցին Արցն ալ-Ռում, Ռումի, այսինքն հռոմեացիների նոր Արցն քաղաքը, որը ժամանակի ընթացքում Արցն ալ-Ռումը Արզրում դարձավ, որը հանդիպում ենք նաեւ Պուշկինի մեջ, Պուշկինի մոտ, Պուչիշեստ Վարզրում,
որը հետագայում ընդամենը ատառը փոխել են թուրքերը էի և դարձել Էրզրում։ Գարունո Քոչարյան։ Կներեք։ Տարօրինակ կենսագրություն ունի այս բառը, որ հիմա մենք ձեզ պիտի ներկայացնենք, ինքը ուղղակի ժողովուրդը իրեն կոչում է ձկնորսների բառ, սակայն մենք իրեն հատկանշական անվանել ենք վանա ձկնորս, որովհետև որպեսզի շփոթում չլինի, թե որ ծովի հետ կապ ունի, որտեղի ձկնորսների հետ կապ ունի։ Սակայն այս բառի կենսագրությունը բավականին ծանր կենսագրություն է։ Ես առաջին անգամ այս բառը տեսա Լոս Անջելեսում մի խենթ ծերունու մոտ, որը հիմա էլ կա, 83-ը լրացել է և դեռ
Լոս Անջելեսում խնդրությունների ունակ մի ծերունի է եւ փորձում եմ իրենից օրինակ վերցնել։ Այդ մարդու անուն ազգանունը Թոմ Բոզիկյանն է։ Թոմ Բոզիկյանը ծնվել է Ֆրեզնոյում եւ այնտեղ տեսել է հայ համայնքների կատարումների գաղթականների, որ 15 թվականից մազահույց են եղել։ Այս պարը նա սովորել է իրենցից 10 տարեկանում եւ 75 տարեկանում իրենից ես այդպես ասենք գոհացել եմ։ Այս պարը Հայոց ձորի Վասպուրականի շրջանի Հայոց ձորի Խորգում գյուղից է, որտեղից ծնունդով նաեւ աշխարհարչակ նկարիչ Արշիլ Գորկին էր, Ոստանի Գադոյան։ Եվ եթե տեսել եք Արարատ ֆիլմը, այնտեղ մի դրվագ կա հռչակավոր մեր լիբանանահայ, որը ներկայումս Ֆրանսիայում ապրում, դերասան Սիմոն Աբգարյանը խաղում է Արշիլ Գորկու դերը եւ վրձինը ձեռքը պարում է, բավականին հետաքրքիր պարերով լեցուն տարածք է եղել հենց այդ Խորգում գյուղը, որ եղել է Վանա լճի ափին։ Այս պարը, որ հիմա դուք կդիտեք, երկու անգամ մի պարաձև է, երրորդը այլ պարաձև, երկու անգամ դա ցուցադրում է ձկնորսությունից ձեռնունայն ոչ բարվոք ձկնորսության վերադառնալու փաստը, որովհետև ինչպես եւ երաշտ տարի է եղել, հաճախ նաեւ եղել է, որ վատ եղանակի պատճառով ձուկը ափից հեռացել է, հաճախ ձկնորսությունը այնքան էլ արդյունավետ չի եղել։ Եվ երրորդ անգամը, եթե մանավանդ տղաներն ու աղջիկները երգեն, այսպիսի կտոր կա, որը պահպանվել է նաև Թոմ Բոզիկյանի կատարմամբ, Էլեթանք ծովունքով լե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  հեյ հո քաշենք մենք, քաշենք երկու, քաշենք վայ վայ Անկանի մեջը լեցուն ձուկը կա հեյ Եվ վերջում հեյը դա բացակայություն էր փառաբանության ձեռքերը վերև պարզած հայոց աստվածներին, որպեսզի վերջապես երաշտը ձկնորսական ավարտվեց եւ կարողացան հայտարարել այն ձուկը, որը իրենց համար սնունդ պիտի լիներ, ոչ միայն սնունդ, այլ քանի որ ծորեն իրենց մոտ ծովափին չէր աճում, նաեւ այլ տեղերում ձկրի միջոցով նաեւ հացահատիկ հայտարարելու 11-րդները հիմա կներկայացնեն Վասպուրականի շրջանի Հայոց ձորի Խորգում գյուղի Վանա ձկնորս պարը։ Գրառումը Թոմ Բոզիկյանի
Հիմա ընդունված է, որ չնայած արդեն ընդունված է չի, որովհետև հիմա հարսանիքներ անում են ռեստորաններում եւ ով ուզում է գնում է հարսանիք, բայց կա մի ժամանակ, ընդհանրապես 10-20 տարի առաջ, երբ որ ասում են, որ աղջկա մայրը չի գնում հարսանիք, որովհետև մոր ոտքը ծանր է։ Իրականում նման բան գոյություն չունի եւ սա մի քիչ մեր ասած ստահոդ լուրեր են։ Իրականում դիցաբանորեն, երբ որ աղջկան հայրական տանից դուրս էին անում հարսանեկան շնորհով, դիցաբանորեն այդ աղջիկը մահանում էր որպես այդ տան աղջիկ եւ տղայի տան շեմը հատելուց արդեն պսակի առողջությունից հետո տղայի տան շեմը հատելուց ինքը վերածնվում էր որպես արդեն տվյալ տան կին։ Այսինքն այդ ֆորմացիան, որ կնոջ օրգանիզմը ապրում է ամուսնանալուց եւ շատ այլ դրվագներ կան, որոնք խորհրդանշում են այդ ամենը, արտացոլվում էր հարսանեկան ծեսի մեջ։ Իրականում երևի լսել եք, մեկը մյուսին դիտողություն է անում, ասում է մի քիչ քեզ լուրջ բայ, խնամի ենք, հերիք է բերանի բացես եւ այլն, այսինքն այս ամենը արտացոլվում է նրա, որ այդ կողմը, աղջկա կողմը, որը բնականաբար հարսանիքը տեղի էր ունենում տղայի տանը, եւ աղջկա կողմը համարվում էր խնամի։ Եվ այդ խնամիները պիտի իրենց մի քիչ զուստ պահեին եւ կամ աղջկա տան այդ արարողությունը, որ պիտի աղջկան հանեին, խմելուց ասում են մի քիչ խմի դու պիտի խնամի գնաս։ Այսինքն այս արարողությունը ցույց է տալիս այդ ամբողջ ծեսը խորհրդավոր, որը շատ կարեւոր իր մեջ տարեր էր գրում։ Աղջկան առաջին անգամ գողտոց կապում են պսակի ժամանակ, որովհետև աղջիկը համարվում էր քաոսի մաս, իսկ շրջանը դա տիեզերքի խորհուրդն էր։ Եվ աղջկա շուրջ օղակ կապելով, գողնոցը դա կեղտոտ ձեռքերը խոհանոցում մաքրելու համար չէր, այլ իրեն օղակում էին, այսինքն քաոսից ներս էին բերում դեպի տիեզերք, իրավունք տալով կյանք արարելու։ Եվ նույնքան խորհրդավոր տղան էլ գրպանում պահում էր երկու բուրդ սորենի հատիկ եւ ուզում ես 40 եղիր, ուզում ես 30 կամ 45, եթե դու ամուսնացած չէիր, տղամարդը նույնպես իրավունք չուներ սերմնացանի մասնակցելու։ Եվ այդ ժամանակ պսակի տակից դուրս գալուց, երբ որ պսակի առողջությունը ավարտվում էր, հիմա երբ որ եկեղեցուց դուրս են գալիս, ինչ զրտուզիլիլ կներեք կա, լսում են Հարսու Փեսայի գլխին։ Իրականում հայկական ավանդույթով եղել է հակառակը, տղան իր գրպանի երկու բուրդ սորենը շաղ է տվել ժողովրդի մեջ, ավետելով իր սերմնացանի վաստակելու իրավունքը, որ ինքը վաստակել է սերմնացան անելու իրավունքը։ Եվ այս ամբողջ հարսանիքի ընթացքում աղջկա բարեկամները չէին պարում, բայց կար մի դրվագ, իմ հարսանիքին դա եղել է, բայց պարը չկար, Համադան, որ մեր բարեկամներ մոտ, ոտքի կանեց և ասեց հիմա բոլորը նստեցին, հիմա խնամոն պիտի խաղան, խնամոն պիտի պարեն։ Եվ այդ մի պարն էր, որ խնամիները պիտի ներկայանային, որովհետև դա ոչ թե տաշի տուշի էր, այլ խնամիներին ներկայանալու ծես էր։ Եվ հիմա ինչ որ դուք կտեսնեք, կոչվում է Շավալի, դա Կարնով նահանգի Շավալե գյուղի մնացած ավանդույթներից է, որ մեզ է հասել, այս պարը Առաջին անգամ տեսել եմ քաղաքական գործիչ Ռաֆի Հովհաննիսյանի կատարմամբ եւ գրառել եմ հայ պարագետ Բոստոնում ապրող ամբողջ Ամերիկայում միայն թանգարան, գրադարան եւ մշակույթի կենտրոն կա, մեծ 3 հարկանի Բոստոնում է գտնվում, այնտեղ երկու ամուսիններ կան, երկու մարդ կա, Սյուզան եւ Գերի Լին Սինանյանները, ամուսինը իռլանդացի է, կինը Սյուզան Սինանյանն է, ում շնորհիվ ես այս պարի գրառումը եւ նաեւ ձայնագրությունները կարողացան վերցանել եւ վերականգնել։ Ձախ գնացող շարժումները մեր նախնյաց, այսինքն աղջկա հարսի տոհմի նախների գովքն է եւ հիշատակի դուրք մատուցելը, դարձունները տեղում դա օրվա հարսանեկան խառնաշփոթն է եւ քանի որ հարսն ուպես են կոչվում են թակավոր եւ թակուի, ապա աճ գնացող շարժումները դրանք բարեմաղթանքի խորհուրդ են կրում, իսկ խոնարհները դրանք կրում են մեծարանքի խորհուրդ, որպես օրվա թակավոր եւ թակուի մենք մեծարում ենք իրենց եւ պարը սկսում նորից։
Դրան շարունակություն խոշ բիլազիկ պարն է, որը հայերեն եթե թարգմանենք, նշանակում է գեղեցիկ ապարանջան եւ յուրաքանչյուր կին ձեռքին կրում էր ապարանջան, որը ավելի ոչ թե գեղեցկության խորհուրդ էր կրում, այլ պահպանակիր, ինքը չարխապան բնույթ էր եւ այդ հյուսքը որ կար, քարկապում էր չար ուժերը, որպեսզի իր վրա չազդեն։ Եվ հիմա տղաներն ու աղջիկները իրենց ոտքերը երկու հելունի վերածած ցուցադրեն այդ շարժումները, ինչպես գործվել է այդ ապարանջանը, որպեսզի չարխապան բնույթ ունենա։ Եվ դրանք ապարել են համայնքները չարից խափանելու, նաև հարսանեկներին նորաստեղծ օջախները չարից ազատագրելու համար։ Շավալի խոշբիլազիկ Կարմո տարածաշրջան պարում են 17
իհարկե ես չեմ ուզում որևէ մեկի հասեին քննադատություն չստեմ, բայց խորհրդային տարիներին մեր բոլոր պետական խմբերում բացի 3 քառորդ ով երաժշտությունից հասկանում ինձ լավ հասկանա 3 քառորդ, 4 քառորդ, 6 տաղաչափությունից որևէ այլ երաժշտական ռիթմ հնարավոր չէ տեսնել, որովհետև խորհրդային քառակուսի ուղերձների մեջ ինչ որ չէ տեղավորվում, դա պետք է ուղղակի դուրս ներվեր։ Այն գաղափարները, որ դրվեցին, շատ հաճախ նաև ոչնչացրին մեր մշակույթը, առաջին պարը, որ տեսակ 18-րդ էր, խնամիների պարը 18-րդ էր, որը շատ բարդ տաղաչափություն է, հատկապես եթե անգամի ոչ երաժշտների, ապա պարողների համար հատկապես։ Մենք ունենք 7-8-րդ, 9-րդ, 10-րդ, մենք վերջերս վերականգնել ենք նաև մի պար, որը կոչվում է ճամփի պար, որի գրառումը Կոմիտասինն է, որը 5 քառորդ է, մոտավորապես երաժշտագետները կհավաստեն, մոտավորապես 18-րդի նման մի բան է, մի քիչ մենք էլի ունենք Ռոստան Բազիկ Խաչացխախ Պարսկահայքի, որը նույնպես 5 քառորդ է։ Դրանք բարդ չափեր են, որոնք ինքնատիպությունն են ընդգծում հայկական մշակույթի, իսկ մենք ուղղակի դա ոչնչացրել գցել ենք եւ խորհրդային միության փլուզումից հետո նոր հնարավոր եղավ Ամերիկայից, Պարսկաստանից տարբեր տեղեր վերապրած հայ մարդկանցից գրառել այդ մեղեդիները եւ այդ բարերը եւ վերադարձնել մեր ինքնության մեր կենցան։ Հիմա այս պարը, որ պիտի ներկայացնեն տղաներն ու աղջիկները, կոչվում է շորոր։ Այս պարը գրառել է Մեծն Կոմիտասը։ Կոմիտասը գրառել է ընդամենը 8 պար եւ հետո իր նոթերում գրում է, որ քանի որ պարերի գրառման համակարգ չկա, թողնենք պարերի գրառում ավելի լավ ժամանակների։ Բայց պետք է փաստել, որ առաջին հայ պարագետը Կոմիտասն է եւ առաջին պար գրառողը նույնպես Կոմիտասն է։ Եվ այս թեմայի շուրջ անհամեստորեն ասեմ, որ գիտական հոդված է հրապարակ է, որը տպագրվել է Կոմիտասի թանգարանի տարեգրքի մեջ, եւ հիմա այն ինչ որ կներկայացնեմ, դա շորոր պարն է Կոմիտասի գրառման, որը բավականին գեղեցիկ եւ այսպես շատ թեթևասահ պար է, սակայն պիտի ասենք, որ իր ինքնատիպությամբ այն ինչ որ ինքը գրառել է շատ մեղմ է, բայց Փանոս Տեր-Լեմեզյանի մոտ պահպանված կա մի հիշատակում, որ անկրկնելի էր Կոմիտասի շորոր պարը, Կոմիտասի կատարման, որը նա կատարում էր սրերով, որտեղ շորորները էպիկ պարեր են, ինչպես մենք գիտենք Մոկաց Միրզան կամ էպոսային մեր Սասունցի Դավիթ էպոսի երգեցիկ կտորները, դրանք ավելի հերոսական, ինչ-որ նկարագրություններ ունեցող և հերոսների ողբերգական մահվան կապ ունեցող նմուշներ են եղել և ցավոք սրտի այս պարի մեջ նման բան չի պահպանվել, իսկ այն պարը, որ ինքը Կոմիտասն էր կատարում սրերով, ցավոք սրտի ինքը չի գրառել և մեզ չի ասել։ Բայց այն ինչ որ դուք կտեսնենք իրականում բավականին գեղեցիկ պար է և հիմա եկեք վայելենք Կոմիտասի գրառած շորորը։ Այսինքն այս պարը ոչ միայն մեղեդին, այլ նաև պարաքայլերը գրառված են հենց Կոմիտասի կողմից։
ես մի կարևոր բան մոռացա ասեմ, որ շորորը դա գրաբարում թռչունի անվանում էր, սորոր թռչունից առաջացել է շորոր անվանումը, որը մենք ասում ենք ինչ է շորորում։ Շորոր, քանի որ եւ ասենք որ ընդհանրապես պար հասկացողությունը կամ պարել բայի ոմանիշը կակավելն էր։ Կակավը դիտվում էր որպես ընդհանրապես մեր առաջին պաշտամունքները թռչուններն են եւ ամբողջ մեր աստվածությունները մենք հիմա ասում ենք հավատք եւ հասկանում ենք քրիստոնեություն, բայց հավատքը նույնպես հին ծագում ունի եւ հավք բառի հիմքի վրա է։ Հավք բառը վերածվել է հավատքի, այսինքն առաջին պաշտամունքը թռչունների նկատմամբ է եղել։ Եվ մեր նախները հավատացել են, որ երկնքում հայոց աստվածներ են, իսկ գետնի տակ չար ուժերը, չար ոգիները։ Դրա համար մեր պարերի մեծ մասը մարմին է, մարմնի միջոցով հոգին առաստված տանելու խորհուրդ է կերում, իսկ հարվածներով շարժումները դրանք չարի գլխին հարվածելու, որպեսզի չարը գլուխը չբարձրացնի եւ չմտնի մեր կենցաղ։ Հիմա շորորա կամ կակավել նշանակում էր սեփական մարմնի առանցքի շուրջ մարմինը դարձություններ կատարել։ Եվ դրանք նախնյաց փառաբանման խորհուրդ ուներ, որովհետև ավակ բառն անգամ առաջացել է հավք բառից եւ մեր հանգուցյալ նախնիները, որոնք համբարձվում էին երկինք, վերածվում էին մեր անձնական աստվածություններին։ Եւ դա է խորհուրդը, որ շորորալ նշանակում է այդ սուրբ թռչունի նման սեփեփե կողքից կողք կրկնել եւ փառաբանել մեր նախնիների հիշատակը։ Հիմա հաջորդ բառը գրառել ենք Մարտունու շրջանի Ձորագյուղից, իմ լավ բարեկամ, ինչպես ինքն է նշում, իմ ավակ եղբայր, մեր հիմա իր թոռը մեր խմբում պարում է, Գրիգոր Սովոյանը, եւ իր պապիկից Խաչիկ Սովոյանից, որը բավականին լուրջ նմուշներ էր պահպանել եւ իրենից շատ բառեր են գրառել, եւ փառք Աստծո Խաչիկ Սովոյանը առայժմ ողջ առողջ եւ մեզ նույն կայտարությամբ մեզ հետ տարբեր միջոցառումների մասնակցում է։ Բառը կոչվում է երեք ոտք, հայկական իրականության մեջ ոտքերի անուններով անվանում էին բառեր, որոնք կորցրել էին իրենց մուն հին անվանումները ծիսական, բայց դրանք նույնպես իրարից շատ տարբեր են։ Կարնո տարածաշրջանում երեք ոտք կոչվում են այն բառերը, որոնք երեք հարված ունեին։ 12 ոտք պար ունենք, որը պարերի քայլերի քանակն է ցույց տալիս, այսինքն 12 պարաքայլ։ Տվյալ դեպքում ոտք կոչվում է պարի մի ամբողջական կտոր։ Այսինքն եթե ես ասեմ ռամ տարարարադիմ դիլիդիմ դամ, սա պարի առաջին ոտքն է։ Ռամբամ դիլիդիմ դիլիդիմ ռամ, սա երկրորդ ոտքն է եւ տարարի Սա երրորդ ոտքն է։ Այս դեպքում դուք հիմա կդիտեք հարսանեկան պարերից մեկը Մարտունու շրջանի, իսկ իրենք ալաշկերտցիներ են, այսինքն ալաշկերտի ավանդական հարսանեկան պար 3 ոտք։
Եվ այդտեղ կրեցին այն ազդեցությունները, որից հնարավոր չէր զերծ պահել։ Ընդհանրապես մշակույթը խաչասերուներ է անցնում, բայց պիտի ասենք, որ Նիկողայոս Մառը հայագետ, որ ազգությամբ հայ չէր, եւ հայրը գերմանացի, մայրը վրացուհի, բայց ինքը իր դասախոսություններից մեկում ասում է, որ չնայած, որ իմ արյուն, իմ երակներում չի հոսում հայ արյուն, ինչի համար ես շատ ափսոսում եմ։ Եվ այստեղ մեջ բերելով ասում է, որ եւ մշակույթները եւ լեզուները ինչքան շատ խաչասերում են անցնում, այնքան ավելի հարուստ եւ կատարյալ են։ Եվ այդ տեսակետից ամենակատարյալներից է հայկական մշակույթը եւ հայկական հայոց լեզուն։ Բայց պետք է սրանից հետո հավելել ինքն է ասում, որ այնուամենայնիվ այդ կամով հանդերձ զարմանալիորեն պահպանել է իր կուսականությունը։ Այնուամենայնիվ հիմա մի պար, որը արաբական աշխարհում շատ տարածված պար է, անվանումը, բայց այն ինչ որ դուք կտեսնեք, սա մուսալերցիների պարն է եւ հաղթական մուսալերցիները միգուցե այս պարը նաեւ Կիլիկիայի, ինչպես կարող ենք ասել, պալատական պարարվեստի նմուշ է եղել եւ սա պարել են պալատներում, որովհետեւ ինքը դափք է հարված է նշանակում արաբերեն։ Բայց դե ինչ խորհուրդ է կրել այդ հարվածը, մի քիչ դժվար է ասել։ Ես այդպես ճակատագրի բերումով իմ ուրախությունից եղել եմ եւ Սիրիայում, եւ Լիբանանում, եւ նաեւ Հորդանանում, եւ բավականին նաեւ արաբ պարագետների եւ բավականին պարագետների հետ եմ խորհրդակցել, որպեսզի հասկանամ դափքե պարը արաբական է, որը հայացվել է, թե ուղղակի անվան փոփոխություն է։ Մենք հիմա ասում ենք պլինտուս, պադակոնիկ կամ իմ ծննդավայրախցխայում տատիկին ասում են բաբո, այսինքն բաբուշկա, բայց դա չի նշանակում, որ իմ տատիկը ռուս է։ Այսինքն այդ անվան փոխակերպում է ավելի հավանական է, իսկ իրենց մոտ տարածված է, որ
այդ հարվածները երկու տեսանկյունից կարող են լինել։ Ամեն տարի գարնանը, երբ որ հարթ տանիքներ էր, անձրևը ձունը ձնհարկը տանում էր տանիքի մեջ եղած կավային հատվածը եւ սկսում էր ջուրը կաթել տուն։ Եվ դրա համար թաղի տղերքով հավաքվում էին, նոր կավահող էին բերում, նոր շաղախ ստեղծում եւ պարում էին իրար ձեռ բռնած այդ պարերը, ճզմելով, խտացնելով այդ խյուսը, հողի եւ բանի կավի շաղախը, որպեսզի ճզմվի, խտանա եւ այլևս անձրևը տուն չկաթի։ Երկրորդ մեկնաբանությունը, որ սա նաև դաշտերում են պարել եւ հենց նրա համար, որ հողին ուժ տան, որպեսզի նա լիարժեք մտխաբելի։ Բայց կարծում եմ, որ սա նաև չարի հետ պայքարի խորհուրդ ունի եւ կարծում եմ, որ սա նաև մուսալերցիները իրենց պալատներում են պարել եւ հիմա փորձենք ձեզ մատուցել այն, ինչ որ ազնվական եւ այն, ինչ որ արքայական եւ պալատային է եղել հայկական մշակույթում։
Քոչարիների շարքը շատ մեծ է եւ տարածաշրջանները, որտեղ բարել են քոչարի, գրեթե չկա, որ հայկական լեռնաշխարհում այդ տարածաշրջանին բնորոշ քոչարիներ չլինեն։ Կա Մշոտ քոչարի, Բուլանուխի քոչարի, Ալաշկերտի քոչարի, Սասնա քոչարի, ձեզ համար անծանոթ Սղերդի քոչարի, որը ներկայիս Թուրքիայի տարածքում Սիրտ է գրված, որը Բաղեշի հայկական սարյանական Բաղեշ Տիգրիսի եւ Շատախի մեջտեղում է գտնվում։ Եվ այսպիսի տարբեր նմուշներ կան։ Մարտունիում շատ տարօրինակ ձևեր կան, ասենք կարող է չեմ ուզում վիրավորեմ, առավել եւս ընկերներից մեկը տոհմից է, ասենք կա Զիրոյաց քոչարի, այդ տոհմը ինքնատիպ մի քոչարի է ունեցել, որը կոչվել է Զիրոյաց քոչարի։ Բայց այդպիսի եզակի նմուշներ կան, որոնք ինքնատիպ են եւ ինչ որ մի փոքր այլ մեկնաբանություն են ստացել։ Այն ինչ որ դուք հիմա կտեսնեք, դա կոչվում է աղքատի քոչարի։ Եվ սա ոչ թե աղքատների, հիմա ընդունված է, չէ, խաշ աղքատների կերակուր է եւ այլն, ոչ թե աղքատների պար է, աղքատների քոչար է, այլ իր սեր այդպես փոքրիկ շարժումներով, աղքատիկ շարժումներով, աղքատիկ տեղաշարժ ունեցող պարի մասն է, քոչարու մասն է խոսքը, որը մենք փորձել ենք մի փոքր ավելի շարժում դարձնել եւ ինքը իրականում Ալաշկերտի ծագումնաբանություն ունի, բայց Ալաշկերտի քոչարին տղաներն ու աղջիկները շատ լավ գիտեն, սա որպես արտառոց մի նմուշ աղքատի քոչարի։
Կարծում եմ հայկական պարարվեստը առանց այս տարի հիմա արդեն վաղուց հնարավոր չէ պատկերացնել, ինչը որ իհարկե այնքան էլ ցանկալի չէր լինի խորհրդային տարիներին։ Երբ ես ուսանող էի եւ դեռ պարակայլերն անգամ չգիտեի եւ բարել չգիտեի, իսկ ես մասնակցությամբ կիբեռնետիկ եմ եւ ոչ թե բարի մասնագետ, եւ մի տղա հայտնվեց պոլիտեխնիկում, ճարտարապետական ամբիոնում, եւ այդ տղան պարսկահայ էր, Ուրմիա լճի շրջակայքի, Կապուտան լճի շրջակայքի հայերից, իրենց ուրմիացիներ են ասում, եւ երբ որ մենք ասում ենք, որ Ուրմիա լճի հայկական անվանումը Կապուտան է, իրենք ընդվզում են ասելով, որ Ուրմիա նշանակում է ուրարտացիների լիճ, այսինքն դա նույնպես հայկական անվանում է։ Այնուամենայնիվ, մի մարդ, որ ինձնից մի քանի տարի էլ ավելի մեծ էր եւ հիմա աշխարհահռչակ ճարտարապետ է, ապրում է Ցավոքսետի Լոս Անջելեսում եւ տարվա կեսը ճամփորդում է եւ ամբողջ արևելքը իրեն ճանաչում են որպես լավագույն խաղահրապարակների եւ այգիների ճարտարապետ։ Մալայզիա, Ճապոնիա, Չինաստան, Սինգապուր տարբեր տեղերում ինքը կառուցում է եւ շատ հավանական է, որ Տաթևի վանքի հետ Ճոպանուղի հարակից տարածքը նույնպես ինքը խաղահրապարակի վերածի։ Այդ մարդու անունազգանունը Սևակ Պետրոսյան է, ումից առաջ անգամ տեսա այս բառը եւ որը հիմա դարձել է, այդպես կարելի ասել, հայկական բառերի թագուհուսակ։ Ինչու՞ չէր կարող դա խորհրդային տարիներին տեղի ունենալ, որտեղ այս բառի անունը ոչ ավել ոչ պակաս իշխանած բառ է։ Պարսկահայքի իշխանած բառ եւ այս բառը ներկայացնելուց պետք է ասել, որ հայը ոչ միայն գեղչուկ եւ ռաչպար է եղել, ովից կոշտացած ճակատ ձեռքերով, այլ եղել է իշխան, ունեցել արքա եւ պար է բռնել իշխանավայել եւ իր պարով աշխարհն է գերել։ Գերել է, բայց ոչ երևարել։
մի բան չեմ նախաձեռնել, այս տղաների աղջիկների ցանկությունն է եւ ես այսօր դպրոց գալով հաճելիորեն զարմացա Էլ մարդ չկա։ Սա իրականում 1 տարի առաջ մեր ազգային պարի ուսուցիչ Հարություն Բաղդասարյանի նախաձեռնությունն էր։ Հանձնարարությունը Հարություն Բաղդասարյանը նաև հայոց լեզվի մասնագետ է եւ բանասեր է այս տարի ավարտում է։ Եվ իր նախաձեռնությունն էր հանձնարարել երեխաներին, այսպես այս ինչ որ լսում եք ինքնաբուխ է, ես չգիտեի որ այսպես բան է լինելու, եւ հանձնարարություն էր տվել շարադրություն գրել իմ հերոսը, երեխաներից յուրաքանչյուրը, ով ինչ հերոս է պատկերացնում։ Ես այստեղ տեսնում եմ, որ հիմա նոր նկարներ էլ կան, որոնք ավելի նոր ժամանակ են, մանավանդ Սևակ Խոյեցին, երևի դեպը չգիտեմ, այստեղ նժդեհներ կան, որ Անդրանիկը, որ նոր են հայտնվել, Բեկոր Աշոտը, բայց յուրաքանչյուր այս երեխան իբր փոքրիկ ինչ-որ մի հանձնարարություն, որը իհարկե խորքային մտածված էր, երեխաներից յուրաքանչյուրը փորձեց ուսումնասիրել մեր հերոսների կենսագրությունը եւ գտնել իր հերոսին, իր տեսակետով որն է այն հերոսը, որ իր հոգեի կերտվածքին, իր արժեհամակարգին համապատասխանում է։ Եվ այսօր այս տղաներն ու աղջիկները վստահաբար գոնե այն մարդկանց ու գրում են իրենց շապիկների վրա, վստահաբար իրենց կենսագրությունը գիտեն։ Եվ կարծում եմ, որ դպրոցի առաքելությունը նախ եւ առաջ հայ մարդ դաստիարակելն է Հայաստանի քաղաքացի եւ իր երկրի, իր ազգի զավակ, որպեսզի մեզանից յուրաքանչյուրը իր հոգու մեջ պարփակես մարդկանց, այսպես ասենք, կերպարները եւ իրենց ինքնությունը, եթե թույլ կտակ, երևի ճիշտ կլինի կարդամանները։ Ռոբերտ Աբաջյան, Մովսես Գորգիսյան, Հրայր Դժոխք, եթե ինչ-որ մեկի մասին չգիտեք, կարող եմ պատմել Թաթուլ Կրպեյան, Գարեգին Նժդե, իմ հրամանատար Լեոնիդ Ազգալցյան, Նժդե, Կոմանդոս, Բեկոր Աշոտ, Շահեն Մեղրյան, Անդրանիկ, Սևակ Խոյեցի, որ այս տարի անցած տարվա պատերազմին հոկտեմբերի սկզբին զոհվեց, իմ ընկեր մեր պարախմբի տղաներից մեկի Հարություն Ստեփանյանի հետ, Գևորգ Չարուշ, Անդրանիկ, ամենաանհայտ հերոսներից մեկը Շահան Նաթալին, որին շատերը չգիտեն, այս մարդը վրիժարության աստվածն է եղել եւ որ ասում են Նեմեսիս օպերացիա, Սողոմոն Թելերյան, Արշավիր Շիրակյան եւ այլն, այդ մարդկանց գլխավոր կերպարը Շահան Նաթալին է եղել, որը եղել է մի խենթ կերպար, որը 40 թուրք պարագլխի վրիժարություն է կազմակերպել եւ իրականացրել, չնայած որ այն ժամանակվա նաեւ Հայաստանի իշխանությունները դեմ են եղել։ Նժդե իմ ընկեր Դուշման Վարդան Ստեփանյան, Դավիթ Սարապյան, Բեկոր Աշոտ եւ Նժդե։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել երեխաներին այս իրենց նախաձեռնության համար, որովհետեւ կարծում եմ, որ այս երեխաների համար այս շապիկները հենց այդպես շապիկներ չեն եւ իրենց հետ այբից մանավանդ 12-րդցիները իրենց հետ տանելու են եւ այս ամեն ինչը իրենց մեջ դաջված մնալու իրենց հոգիներում։ Շնորհակալություն ձեզ։ Եվ իհարկե շնորհակալություն Հարություն Բաղդասարյանին նման նախաձեռնության։ Ասեմ, որ մերոնք խոսք ունեն, բայց տղաները մի քանի խենթ տղա որոշել են անակնկալ ձեզ մատուցեն, եթե ես եւ ապարեմ ներող կլինենք։ Ես չեմ պարապել, տնայինս լավ չեմ սովորել։
Դե ինչ, շնորհակալություն եք հայտնում բոլոր ներկաներին միջոցառմանը ներկա գտնվելու, պարախմբի անդամներին մեզ հաճելի պահեր պարգևելու Եվ իհարկե Պարեն Գինոսյանին իր նվիրական աշխատանքի և անսահման հոգատարության համար։ Շնորհակալություն։ Պարոն Գինոսյան ջան, մեզ համար մեծ հպարտություն ու պատիվ է ձեզպես ուսուցիչ ունենալը։ Մենք շնորհակալ ենք այս 3 տարիներում մեր մտածողությունը փոխելու ու դեպի լավը արժանի զարգացնելու համար։ Շնորհակալ ենք։ Ուզում եմ հատուկ նորից Հարություն Բաղդասարյանի անունը շեշտել, որտեղ տղաներից գրեթե յուրաքանչյուրի հետ, աղջիկներից յուրաքանչյուրի հետ Հարություն Բաղդասարյանը իր լուման ունի աշխատանքի եւ այդպես մարդկա սևագործ աշխատանքի անում, մարդիկա հետո իմ նման ծափերավաստան։ Հարություն Բաղդասարյան, հավատում այսպես չի, բայց այս տղաներն ու աղջիկները ուզում եմ վստահ լինեք, եթե ոչ բոլորը 20%-ն էլ ազգին պիտանի մարդ դառնան, իմացեք, որ շատ կարևոր գործ արել, այդ շապիկները տարեք ձեր հետ ամբողջ կյանքով, եւ երբ որ ինչ-որ մի պահ կերկնչեք, մի պահ կվախենաք, երբ որ մի պահ գալիս է, որ ասում եմ, բա հետո, բա հիմա ինչ պիտի անենք, Հիմա ինձ որ հարցում եմ ոնց եք, ասում եմ կարող եմ եւ լավ չլինել, բայց զորեր լինել պարտավոր եմ։ Այդ մարդիկ ձեզ ստիպում են լինել զորեր եւ հաղթական։ Ոչ մի պայքարից հետ չկանեք։ Եթե հասկանում եք, որ դա ազգի պատիվն է, ազգի արժանապատվության խնդիրն է, ազգի լինելիության խնդիրն է, նայեք այդ մարդկանց աչքերի մեջ, հետո նոր որոշում կայացրեք։ Շնորհակալություն։